Բարձր ջան պարոն նախագահ, ես ներկայացնում եմ Horizon Inn շինարական ընկերությունը, նաև մասնակիցն եմ շինարների միության։ Դ, մ, Մենք վստահ ենք, որ ձեր կառավարման շրջանում ունենալու ենք տնտեսական աջակցություններ, եւ մեր մտահոգությունները դրա համար այսօր կապված չեն հատկապես տնտեսական խնդիրների հետ հարցս այս մասին է տնտեսության եւ մեծագույն ռազմավարությունը դա կադրերն են կադրային խնդիրներ են ցավոք մենք առիթ ունեցանք տեսնելու որ տնտեսության կառավարման մեջ եւ երկրի պետական կառավարման համակարգերում կադրերը խնդիրները լուծվեց այս մասին ինչպեսին որ եւ տնտեսությունը եւ ռազմական քաղաքական աշխարհակարգական խնդիրները համապատասխան լուծումներ չստացան Ինչպես եք տեսնում դուք պետական կառավարման ղեկավար գազմի համար ստեղծել անձնագիր պաշտոնի անձնագիր, որը իր հետևից կբերի համապատասխան մասնագետների, ճիշտ մասնագետների եւ այդ պաշտոնին հարիր մարտկանց նշանակումները, որոնք լինեն պրոֆեսիոնալ եւ բնականաբար ունենան կենսաապոռց, ինչու՞ չէ նաեւ հայեցի մտածելակ երկու պետական մտածելակ երկրորդը եթե կարելի չա նաև քշինարների միության կարծիքն է որը քանի որ ավարտվում է մեր նախագահ կարող էր ասել բայց ես արդյունքից օգտվելով ասեմ որ մեր շատ կուզենայինք ձեր կարծիքն իմանալ առ, հաշվի առնելով հայաստանի աշխարհակ քաղաքական վիճակը նաև այսօրվա մեր իրավիճակը որը ստեղծվել է ինչպես եք տեսնում դուք արդյոք հնարավոր է համառում կառավարման ինստիտუციոնալ համակարգի, այսինքն հա պարլամենտական համակարգից անցումը նախագահական համակարգի, մենք դրա մեջ տեսնում ենք խորքային փոփոխություններ եւ որ հասկացած ես պետական ծառայության համակարգը Այդ այվ այվ, հենց այդ համակարգը դա քաղցարայություն, դիվանագիտական եւ ալևալ հենց ընդհանրում է որ բոլոր պաշտոնները պետք է ունենան իրենց ազնագրերը եւ կա հотя փոշուկ դրան չինա եւ մենք սրբորեն հետեւում են հետևու դրա ա, այո ա, ա, այդ ամենը կրթական ցենզը ինչ կրծում պետք է ունենա ինչ մասնագիտություն քանի տարի և, եւ եւ այն ժամանակ այդ կարիերային աճի տեմպներ էր ելեւո մարտ մտնում էր քաղցառայության ինքը գիտեր որ ինքը մտնում է օրինակ երիտասարդ է ինքը անպայման ինքը պետք է քննություն տա ինքը մտնում է այդ համակարգ ինքը կարող աշխատել, տար, է աշխատել գրցեր մասնագետ 2 տարի հետո դառնում է հավակմասնագետ բաժնի վարիչ եւալ եւ այդ համակարգի մտնողները մտնում էին նաեւ երկու գործոնի համար առաջինը կանխատեսելի ապագա իրենց համար կանխատեսելի կարիերա եւ հիմա բոլորը չեն ուզում բիզնեսով զբաղվել։ Գիտեք, բիզնեսը մեկ ուրիշ բան է։ Բիզնեսը մարդ եթե բիզնեսի մեջը 24 ժամ մտածում ա դրա մասին։ Կան մարդիկ, որոնք ուզում են իրենց գիտելիքները ներդնեն իր 8 ժամ աշխատի բարի քիչ լավ, բայց 8 ժամից հետո ուրիշ բան եմ ասի մտածի, գնա ուրիշ բանով զբաղվի։ Հիմա բիզնեսը 24 ժամվա լարվածությամ տակ է մարդը լինում։ Ինք չի կարա, նույնիսկ հնած ժամանակ ինքը մտածում է, բայց վաղա բանկը ես 1 1 1 1։ Հիմա պետական համակարգի մարտը մի քիչ ուրիշ է։ Եվ այդ ամենը կար։ Նույնիսկ այտ պետք է լինի այսպես կոչված էթիկական атեստացիա, որ բարեկամները չհայտնվեն իրար ընտակայության տակ, ամեն մարտ պետք է պետք է տա էթիկական declaration sense ռուսերենը մասում 1 1 այդ բարերը որ ինքը պետք է ոնց որ հարկային բան ինքը պետք է գրի ինքը ի՞նչ քարտի ան համատեղելի կապերոնի այլ պաշտոնյաների հետ որ այս այսօրվա այս վիճակը մենք չունենանք որ բարեկամները իրար ենթակա իրար ինչ որ թայֆայական այդ ամբողջ օրենսդրությունը համանափակում է ոչ ոք ոչ դրան չի հետևում այն ժամանակ սրբորեն ուղղակի հետևում էին եւ դրա այդ պատճառով պետական համակարգը աշխատում էր հսկապես աշխատում է պետական։ Հիմա այդ պետական համակարգը չի աշխատում։ Որոշ տեղեր այзнаկազմը հիմնականում մնացել է, բայց քանի որ ինչ որ մեկին βέρում են, կրցուն չունի, գիտելիք չունի, ոչի բան չունի, դնում են շեֆ, հիմա այդ համակարգը ամբողջությամբ տեսնում է, որ այդ շեֆ կոչեցյալը ու հաճի զրո է։ Եվ պետք է գա իրենց ինչ որ ղեկավարը, մարդկանց մոտ բանկ այսինքն ներքին սովորաբար սաբոտաժի նաև բան չանելու հետո ոչ մեկը խնդիր չի դնում նաև համակարգը կանդելու ձևը բանա որ վերես համակարգի գլխին մի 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 հիմարի դնես եւ այդ հիմարը ուղղակի ամեն ինչ անելու որ համակարգը գործող համակարգը գործո, ժամացույցիպես աշխատող համակարգը դառնա դառնա ասենց անհասկանալի մի բան հիմա այդ ամենը կա պետք է ուղղակի աշխատացնել եւ հետեւել մի մի բաներ խստացնել Եվ ասեմ այդ այս ժամանակ մենք որ մցնում էինք քաղցառայության համակարգը, նաև թայֆայության դեմ պայքարի ճանապարհներից մեկն էր։ Մենք ունենք հայտակումը թայֆայության բարեկամների տեղավորել, ինչ որ հարազատների, եւ այդ օրենքը լուրջ համանախակոմները մցսել, լուրջ sense բարիերեր, sense թայֆայության դեմ։ Մենք ունենք միջև այսօր մենք պետական համագարկքում ունենք բավականին լավ ցինովնիկների մի բան մի զանգված։ Բոլորին չեն հասցրել ցենց համագործից որ ընդել։ Իմ համոզ համոզմամբ մի քիսանախագահական համագործք Հայաստանի պայմանների համար ամենից ամենից հաջողվացն է եւ ամենից ցենց պրակտիկ համագործքն է եղել։ Ես ժամանակին երբ անցում կատարվեց խորհթարանական համագործքի, ես իմ կարծիքս ասել եմ եւ բավական սովորս խիզ զը ու ասել որ ճիշտ բան չենք անում։ Պաշտարը პარզը խորհրդարական համակարգերը լավ աշխատում են այն երկրներում որտեղ ձևավորված քաղաքական համակարգ կա, այսպես ասենք, կուսակցություններ, որոնք ունեն իրենց այսպես դիտեք չի, չէ՞ մեր հարս էլեկտորատը չի։ Ինստիտուցիոնալ կուսակցություններ Հայաստանում շատ քիչ է որոնք նաև ներսից ունեն ինքնառողջացման համակարգ, այդ մեր մոտ նաև գուսակցությունը կարող ընդրացներում ապթվում է, բայց լիդերը մնում է, բան այդ ներքին գուսակներ, գուսակցական մրցակցային այդ բանը գրեթե չկա։ Սերունդապոխություն գուսակցներում շատ դժվար է արվում։ Ահա լիքը ունենք մարդ գուսակցություն այդ համակարգերը եւ երբոր մենք ասում ենք ինչ որ տարբեր ժողովրդավարական գործընթացների մասին չի կարող ժողովրդություն լինի ասենց լեարժեք ժողովրդություն լինի մի պարլամենտական երկրում եթե կուսակցության ներսում դա չկա այդ կուսակցությունները ձևավորում են ֆրակցիաներ մտնում են խորհթարան եւ եթե ներկուսակցական այդ ժողովրդությունը չկա խիպտի խորհթարանը դառնա ժողովրդարակա չի լինելու այ սոպարկերի մոդելա դառնալու։ Եվ ամենից մեծ հայտարարությունը նրա մեջ է, որ մարդիկ ընդունում են, որ իրենք ուսապարկ են։ Գոնայդ անկեղծությունը կա, չէ՞։ Հանգի ստադիա ուսապարկա դե հա լավ ուսապարկ է։ Բաց եթե ուսապարկ եմ, հա, բայց գոն աշխատավոր զսլավա partieva վիճը ը կար, ինչ որ մի պատավատել ունեմ։ Հիմա ուսապականոն ուսապարկ դիր, ինչ ուզում ես դիր։ Հիմա ես ես ողդրաստեմ եւ համարում են որ կարլիեր նախաձեռներ որոշակի լեազորությունների վերաբերման կարլիեր գնալ թե ինչ կարթի աճակցություն դակստանը դժվարանում է դժվարանում է սուղակի դնհատել այս պահին բայց ակնհայտ է որ այս վիճակում այսպես օրինակ նախագահական ինստիտուտ ունենալը թյուրիմացություն է բայց մեկը մեկ լինում է որ Մարտնա ինստիտուտը Վարքաբեկու 1-1 լինում է, ինստիտուտն է։ Հիմա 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 ես ոչի չեմ հասկանում, թե ին, ինչ է կատարում, իուոչ ոքի չի հասկանում։ Ես կփորձեմ նախաձեռնել, բայց դա այն հարցն է, որը միջև նախաձեռնելը պետք է ավելի շատ քաղաքական ուժերի այդ քննարկվի, որոշակի կոնսենսուսի պետք է գալ եւ չսարքել հերթական մի հարց, որը կբերի լարացիջ ցընցումների, ինչ որ վեճերի, տար아ձայնությունների։ Այսօր համարում եմ որ այն դաշինքը որով մենք փորձում ենք մտել ենք պայքարի մեջ եւ համոզվում կונה որ գալու են իշխանության պետք է առաջին հերթին երկրին եւ արժանապատիվ խաղացում բերի եւ ինչ որ հանգստություն մարտիկնի արդացած են այս այս նervային վիճակից պետք է պետք է ուղղակի դուրս գալ դուրս բերել ինչ որտե հանգստություն պետք է վերել որոնց որ ճողուրտի մոտ է հանգստության քարիկը կա քա եւ սա պետք է կարողանանք վերել։ Ինձ վերջերս Մոսկվայում ինձ ղիրքը նվիրել։ Վերքի անունը չեմ հասրել քարտам, բայց իմիշտ էդ, sense обдетый քարիկը mart միշտ ունի, վերքի անունը ներնոе государство։ Հենց որ sense նայեցի այսիս Հայաստանն։ Բոնուտա գիրի չեմ քարտածել ղիրքը, ի դեպ նման իրավիճակների մասին է թե ոչ։ Ուղղակի սկառու ժառшаվի ժամանակ դժվար թե այդ ժամանակը ունենամ ուղղակի կարդալու, բայց ուղղակի գրքի անունը՝ Ներվնի Եկոսուդարստվա։ Ոնց որ Հայաստանի տակին հագիս կարող են գրել Արմենիա։ Եվ ça normal չի, սապ սա սապետք է փոխել եւ հիմնական նպատակներից մեկը այն ինչ որ ասում եմ դա պետք է լինի։ Իդեպ ղիրքը Կարենա Կարապետյան նվիրել է ինձ մուսկա որ համդի բան դպցին կա ինքը նույն է այդ դիրքը Ձեզ շնորհակալություն շնորհակալություն որ այստեղ եք եւ շնորհակալություն ձեր հարցերի համար եւ շահագրգիռ քննարկումների համար եղեք, Ա, լավ եկեք լավ եկեք շնորհակալություն